Պարոն Գրիգորյան, Քննչական կոմիտեի նախագահ օրերս ազգային ժողովում էր եւ հարցեր հնչեցին Վալոդիա Գրիգորյանի սպանությունից անցել է գրեթե 2 ամիս, դուք գործի քննությունից գոհ եք։ Չէ, մենք գոհ չենք։ Մենք գոհ չենք այնքան բանի համար, որ քննչականի պետը հենց երկրորդ օրը հայտարարեց, որ դա վենդետա է։ Հիմա պարզվեց, որ դե վենդետա չկա։ Վենդետան դատարանում պարզ Օհանյանը ասեց, որ իր եղբորը պայքարի չի կրակել ոչ մի բանով եւ դե վենդետան միանգամից հոց է ցնդում։ Իսկ ինչ է, պարոն Գրիգորյան։ Այսինքն քաղաքական եք դուք տեսնում Վալոդիա Գրիգորյանի հաղթանակը կուչ տվեցին։ Եթե բացահայտում չլինի, ամեն ինչը պարզ, ուրեմն արդեն գնում է դեպի քաղաքականին։ Եթե այդ մեր կոչեցյալին, որը որ ինչ էր արել Վալոդյան, թող պատճառն ասեն գույնը, պատճառը չգիտենք։ Մենք այդպես հզոր աղբեր, հզոր տղա ենք կորցրել, մեր ազգն է կորցրել, մենակ մենք չէ մեր ընտանիքով։ Այլ չենք հասկանում ինչի համար խփեցին։ Դա ով ինչ կարա պատասխանը տա սրա։ Ախր այդ մեր ախտոյանը, որ ախտ է իրանից ներկայացնում, նա 6 ամիս բռնված է եղել եւ կառավարությունը նրան բերում է նորից նշանակումներ ա տալիս եւ նորից համայնքում ղեկավար է դնում, համայնքում Մերձավան գյուղում նշանակ 6 ամիս նստելուց հետո մյուս այդ հակակոռուպցիոն գործերով էլ մարդիկ չկան, նրանց էլ հանեք նորից նշանակեք իրանց տեղերում թողաշատեն։ Նույնը Լեննականինը, նույնը մյուս տեղերինը, որտեղ որ իրանք գիտեն լավ։ Դուք նախաքննական մարմին քննչական կոմիտեին կոնկրետ պատվիրատուի անուն տվել եք, ասել եք, որ կարծում եք, որ պատվիրատուն ասակ, այլ միայն այս կատարողներով չի սահմանափակվում։ Իրանք մեզանից շատ լավ գիտեն, որ պատվիրատուով ասա։ Իրանք մեզանից շատ լավ գիտեն, իրանց մոտ բաներ կա, կադրեր կա, նկարահանված փետրվարի 5-ի երեկոյան կադրերը կա, մեր մոտ էլ կա, իրանց մոտ էլ կա։ Թող եթե միտեղ լուբո երկրում Ռուսաստանից բռնցած Ամերիկայից եթե այդ կադրերը լիներ, էլ ոչ մի հատ ուրիշ բան ման չէր գա սպանության համար։ Ով է պատվիրատուն։ Դե արդեն պարզ է երևում է։ Բայց կարծես փաստաբանը Նարեկ Օհանյանը չի ստեղ պատվիրատուն, Նարեկ Օհանյանը գործիք դարձրեցին, որ իրանք ոչ մի բարեկամական կապ չունեն իրար հետ։ Մենք սաղին բոլորին ախր ասել եմ, ճանաչում ենք մենք։ Այստեղ Ախտոյան Մեհերի թե ինչն էր իրան այստեղ դրթել, ով էր իրան սովորացրել, ով էր իր թեբեի տակ ձմել։ Անգամ կարծում եք, որ Ախտոյանն էլ ունի ինչ-որ տանիքներ, հա, կարող է Ախտոյանն էլ ունենա։ Ես չեմ կարող ասեմ, թող բերեն բացահայտեն, մենք սպասում ենք իրանց բացահայտումը։ Ամեն դեպքում այս 2.5 ամսվա ընթացքում քննությունը ձեզ չի գոհացնում, պարոն Գրիգորյան։ Չի գոհացնում, որովհետև սա արդեն ասենք բացահայտված է, բայց իրանք ոչ մի բան ոնց որ չեն ասում։ Մեզ պետք է հանգստացնեն, չէ՞, մենք ամեն օր սգում ենք, մենք ամեն օր սգի մեջ ենք, մենք գերեզմանից տուն չենք գնում։ Մենք ուզում ենք իմանանք։ Պարոն Գրիգորյան, հիմա Մերձավանում ինչ իրավիճակ է, վերջերս տեղեկություն հրապարակեցին, որ Ախտոյանները այսպես ընտանիքով նախաքննական մարմնի հսկողությամբ ոստիկանության միջոցներով լքել են։ Գիտեք ինչ, ես ասեմ, Պետրոս Ղազարյանն էլ քննչականի պետին մի 2-3 օր առաջ որ այդ հարցազրույցը տվել էր 2 օր երևի հարցերից ասեց ինչքան պետք է պահեք Ախտոյանների ընտանիքին լավ մի տարի 2 տարի 3 տարի բա հետո այդ պետական բյուջեն որ մենք էլ ենք հարկեր տալիս մեր հարկերից ինչա ազգի տականքին պահելու համար մենք մեր փողերով պետք է մեր փողերը ծախսենք իրանց պահելու համար հերիք չէ տականքներին վերացնել, վերջացնել միանգամից տավաճանների, դրանք էլ տականքն են, ես ասել եմ, արդեն որ դրանք ազգի տականքն են, եթե չեն հավատում, ես կապացուցեմ։ Դուք հավատում եք, որ մեր իրավապահները ի վերջո կգնան վերջնական բացահայտման եւ պատվիրատուին կբերեն։ Ես ուզում եմ հավատամ, ես դա համար այդպես սպասում ենք մենք դրան։ Հիմա Մերձավանում հսկողությունը կրկին կա, շատ խիստ հսկողություն է։ Շատ խիստ հսկողություն վերևից ասել են, որ բոլորին ոչ մի ներում եւ փաստերի բերումով երևի հատին մատնի ու խախտում արելա թող նրան էլ ես բան չունեմ ասելու այդ թեմայով բայց մարդկային ոչ մի բան միայն հսկողությունը ամենախիստ ոչ մի մարդկային
Միայն ասում են օրենքա ու վերջ։ Պարոն Գրիգորյան, իսկ քննչական կոմիտեի նախագահ նաև ազգային ժողովում ասել էր, որ Գևորգը, որ կատարողն է, հանդիպել է դեպքից առաջ Վալոդյա Գրիգորյանին։ Դուք լսել եք այդ հանդիպան մասին։ Ինքը որոշակի Գևորգ Հարությունյան, որը սպանության գործով Այս բան չի եղել։ Ինչ հանդիպել։ Ո՞ւմը հանդիպել։ Չենք ճանաչել մենք այդ լագոտին։ Վալոդյա Գրիգորյանը երբևիցե Չէ, ունի մայր, քույր, որը բաժանված է, տատիկ, պապիկ, մորական, ես իմ որտեղ ապրում, հիմա դե 5 տարի, ընդամենը 5 տարի են ապրել, մենք չենք ճանաչել վաբշե դրանց, ընդհանրապես, ես իմ դրանք մի անգամից իրանց կողմը տարան, ինչ ձևի թույն սարսկեցին, որ տենց գնացին այդ քայլին, մենք չենք հասկանում էլի, ինչի համար էլի, մեզ պատասխանը ինչի համար գոներ, մի հատ մեղք, որ իմանանք արել է Վալոդյան, որ մի բան էլի, որ կարճենք դրանից, ասենք, այ ես մեկ արել էր այ դրա համար։ Միգուցե նրա հաղթանակը կուլ չտվեցին, պարոն Գրիգորյան։ Դե հաղթանակը մեր ժողովրդին է, եթե մեր ամբողջ ազգը սիրում է մեր ժողովրդի հաղթանակը, բայց ես էլ մեր ժողովրդի հաղթանակն է, չէ՞։ Եվ դրան հաղթանակից հետո ինչքան գործեր է կատարվել, որ տարիներով անձամբ չեն կատարել ոչ ոք, տարիներով, իսկ Վալոդյան կատարեց մի քանի ամսում եւ իր անձնական ջեբից եւ մնացած գործերը ինչ որ անում են գերական շրջապատով եւ անելու է եւ շատ լավ է լինելու